տելիքի առաքիչ ինչ եղավ է։ Սպսի զանգ եմ անա, 7 անգամ զանգեցի։ Առաքիչի վերցնում որա։ Ալյո։ Ալյո, աղբեր ես։ Բարև, բարև, ադեր, բարև։ Ապեր 40 րոպեա զանգում եմ, ինչի չես վերցնում։ Չեի նշել։ Ուտելիքիս երբ կլինի ինգեր, սոված մեռա։ Ակպերը, երդ ադեն դուք եմ եկե, երդ ադեն դուք եմ եկե, ակպերը։ Շամուկ ես առաջ եմ պատվիրե, որ դեից ես դուս եկե, Հնդկաստանից։ Կատակր նամն են, ապրեն։ Հնեցան դեծ ես իարա։ Սպասկլա։ Հանիս ուրդ է, ոնա տեղսրա։ Ալյո։ Ընգեր ինչի չես վերցնում։ Չեի նշել։ Ապեր սոված մեռա երբ ես հասնում։ Ապեր երբ ես մեռնում։ Կոնկրետացի երբ ես մեռնում, որ չկա մանի մա դեհատեմ դրա մեռը ես ուտեն հավայ բան կտատի։ Երկա մեռա դենետ հավայ բանը դարում էտ է ապեր։ Ինգեր ձեր ես արնում, ժամուկ ես պատվիրել եմ ուտելիքը։ Ատտա ժամուկ ես պատվիրել, բայց ինդե լատ կրի, դա քաղաք պրոպեյա, դա քաղաք ռուսա մտե, որտեն այմ ես ռուսա, որտեն այմ ես ռուսա, մենք մեր քաղաքում մերի հյուր ենք ընկում, մերը բուրի, դեք որ կլնի։ Խորա, ապեր երբ կհասնես Զեյթուն։ Այդու Զեյթունի մոտ է, այդու Զեյթուն է, բայց այդ վերջամա Զեյթունի մոտ եմ, Զեյթունի մոտ կանդ եմ, հենց Զեյթունի կողն եմ, ես հենց հիմա մեր բուրուր Զեյթունի կողքը կանգնած եմ։ Ոնց արա, պրոստը կողքը Զեյթուն ա ուտելու, ասում ես Զեյթունի մոտ եմ։ Դե պա ոչ եմ ադրու կարտոչկի մոտ եմ, ընգեր ես հատեն կետ եմ ատրամ, Զեյթունով չեմ ներվայնանում ես, Զեյթունի մոտ եմ ատրում եմ, էլի ներվայնանում ես, ես եմ ատրում, դու ինչ ես Զեյթունով մերը պուրի։ Արա ես ինչ երկիր տարվես երկիրը։ Ի, ուրդ չի գալի, էլի գնա, մերը պուրի արա։